ինչպես սկսվեց ապրիլյան քարոզիա պատերազմը, ինչ ընթացք այն ունեցավ եւ ինչու պատերազմը կանգնեցվեց հենց 4-րդ օրը։ Զեկուցեց, որ թշնամու հատուկ ջոկատայինները արդեն ներխուժել են խրամատներ եւ մարտը ընթանում է անմիջապես դիրքի ներսում։ Քաղաքում հոգեբանական վիճակը կտրուկ փոխվեց։ Հայկական հրետանին սկսել էր աշխատել վիրաբուժական ճշգրտությամբ, խոցելով թշնամու ռեզերվները դեռ շարժման մեջ։ Հայաստանի Հանրապետությունը կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Բարև ձեզ, ես Ասուն Դավիթյանն եմ։ Արցախյան քրոնիկա հաղորդաշարը շարունակում է վերականգնել մեր պատմության այն էջերը, որոնք կանխորոշեցին այսօրվա իրականությունը։ Մեր նպատակն է վերականգնել պատմական ճշմարտությունը Մեծ Հայքի 10-րդ նահանգի Արցախի մասին, ներկայացնել օբյեկտիվ փաստեր եւ անաչառ վերլուծություններ։ Նախորդ թողարկման մեջ մենք կանգ առանք 2011 թվականի կազանյան բանակցությունների ձախողման վրա, որից սկսվեց դեպի ապրիլյան քարոզիա պատերազմ տանող ժամանակի հետհաշվարկը։ Այսօր մենք կխոսենք այն մասին, թե ինչպես սկսվեց ապրիլյան քարոզիա պատերազմը, ինչ ընթացք այն ունեցավ եւ ինչու պատերազմը կանգնեցվեց հենց 4-րդ օրը։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը թշնամին գործի դրեց իր էլիտար Յաշմա ստորաբաժանումը։ Նրանց խնդիրն էր գիշերային տեսադիտարկման սարքերի եւ ջերմատեսիլների օգնությամբ աննկատ ներթափանցել թիկունք, կազմալուծել պաշտպանության առաջին գիծը եւ ճանապարհ բացել տանկային ստորաբաժանումների համար։ Պատերազմը չսկսվեց հրանոթների ձայնով, այն սկսվեց սողալով։ Թիրախում երկու հիմնական ուղղություններն էին՝ հյուսիսում Թալիշ մատաղիսը եւ հարավում ջրականը, որ 16-րդ մարտական դիրքում այդ օրերի մարտական հերթապահություն էր իրականացնում 4-րդ վաշտի հրամանատար կապիտան Արմենակ Ուրֆանյանը իր 7 հոգանոց անձնակազմի հետ։ Գիշերը ժամը 3:00-ի սահմաններում, լսելով տարօրինակ ձայներ եւ նկատելով որոշակի շարժ, դիրքապահները զեկուցում են հրամանատարին։ Այդ ընթացքում ադրբեջանցի հատուկ ջոկատայինները զինված ձայնախլացուցիչներով արդեն կտրել էին փշալարերի առաջին շերտը։ Ուրֆանյանը փորձառու եւ մեծ վճռականության տեր սպա էր եւ հասկանալով, որ սա ադրբեջանական դիվերսիա է, միանգամից կրակ բացեց եւ տագնապով բարձրացրեց անձնակազմը։ Հենց այս վճռականության եւ զգոնության շնորհիվ անակնկալի գործոնը տապալվեց։ Միևնույն ժամանակ հարավում ջրականի ուղղությամբ 112-րդ մարտական դիրքում կրտսեր սերժանտ Ադամ Սահակյանը նույնպես նկատեց թշնամու մոտեցող դիվերսիան։ Նա զեկուցեց վերադասին, որ հակառակորդը գալիս է մեծ ուժերով եւ իր 7 զինակիցների հետ մտավ մարտի մեջ մի քանի 100 հոգանոց էլիտար ստորաբաժանման դեմ։ Երբ թշնամին հասկացավ, որ անաղմուկ ներթափանցումը ձախողվել է, նրանք անցան պլան B-ին։ Ժամը 4:00-ի սահմաններում ամբողջ առաջնագիծը բառացիորեն պայթեց։ Ադրբեջանը առաջին հերթին գործի դրեց Գրադ Սմերջ կայանքները եւ 120 մմ-անոց ականանետերը։ Մարտավարության մեջ սա կոչվում է կրակային պատ կամ ինչպես խոսակցականում է ընդունված ասել, Ագնիվոյ վալ։ Թիրախում հայտնվել էին ինչպես մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողները, այնպես էլ խաղաղ բնակիչները։ Հենց առաջին ժամերին դպրոց գնալու ճանապարհին զոհվեց 12-ամյա Վաղինա Գրիգորյանը։ Սա Բաքվի հոգեբանական հաշվարկն էր՝ խուճապ առաջացնել թիկունքում, որպեսզի բնակչությունը սկսի փախչել, իսկ ճանապարհները ծանրաբեռնվեն, թույլ չտալով հայկական բանակի ռեզերվներին հասնել առաջնագիծ։ Լուսաբացին թշնամին գործի դրեց նաև իր գաղտնի զենքը՝ խառոբ կոչվող կամիկաձե ԱՏՍ-ները։ Սա պատմության մեջ առաջին դեպքերից էր, երբ ԱՏՍ-ները նման մասշտաբով կիրառվեցին դասական պատերազմում։ Մեր զինվորները առաջին անգամ էին տեսնում թռչող ռումբեր, որոնք թիրախներ էին խոցում գերճշգրիտ արդյունավետությամբ։ Այս տեխնոլոգիական անդունդը պետք է Ադրբեջանին ապահովեր արագ հաղթանակ,
Նրանք կարծում էին, որ հայ 18-ից 20 տարեկան զինվորը, տեսնելով երկնքից իջնող մահաբեր դրոնները, կթողնի դիրքը եւ կփախչի։ Բայց հենց այստեղ Բաքվի հաշվարկները բախվեցին մի գործոնի, որը կոչվում է հայ զինվորի վճռականություն։ Պատերազմի ամենաթեժ ու ամենանշանակալի կետը դարձավ հենց 116-րդ մարտական դիրքը։ Ուրֆանյանի գերազանցությունը նրա ակնթարթների ընթացքում ճիշտ որոշումներ կայացնելու մեջ էր։ Եթե նա մի քանի րոպե հապաղեր, Յաշման արդեն խրամատների մեջ կլիներ եւ րոպեների ընթացքում կգրավեր հենակետը։ Հակառակորդի առաջին գրոհը տապալվեց եւ նրանք ետ քաշվեցին, թողնելով տասնյակ դիեր։ Սակայն դիրքը սկսեց հրետակոծվել ծանր զինատեսակներից, որին կրկին հետևեց դիվերսիոն ներթափանցման փորձ, բայց արդեն մի քանի անգամ ավելի շատ հատուկ ջոկատայիններով։ Մի քանի ժամ դիմադրելուց հետո Ուրֆանյանը նկատեց, որ զինամթերքը գրեթե սպառվել է եւ հրամայեց տղաներին նահանջել, որպեսզի փրկի նրանց կյանքը։ Բայց Քյարամ Սլոյանը, Անդրանիկ Զոհրաբյանը եւ Ռոբերտ Աբաջյանը հրաժարվեցին միայնակ թողնել հրամանատարին։ Մի քանի րոպե անց Ուրֆանյանը զոհվում է արկի պայթյունից, որից րոպեներ անց զոհվում է նաեւ Քյարամ Սլոյանը ու Անդրանիկ Զոհրաբյանը։ Սակայն այդ դիրքի հերոսությունները այդքանով չեն ավարտվում։ Հրամանատարի գործը ստանձնեց կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը։ Նա վիրավոր վիճակում մարդ վարելով ետ է քաշում դիրքային կացարան եւ այնտեղից կապ հաստատում գումարտակի հրամանատարի հետ։ Հայտնում է նրան, որ դիրքում միայն նա է ողջ մնացել եւ հորդորում հրետանու կրակ բացել հենց իր դիրքի վրա։ Նրա վերջին խոսքերը հետեւյալն էին. Պարոն գնդապետ, խնդրում եմ բոլորին փոխանցել, որ 2 րոպեից հասնում ենք, ասա։ Այս դիրքում իմ տղերքի Ասա մի անջատի։ տեղ իմ աղջիկը Ասա, լսում եմ, ասա ձենով ինչի ա կորում։ Ես էլ հիմա կարծոն քաշում եմ, ուզում եմ, որ բոլորին փոխանցել։ Ասա մի անջատի։ Այս դիրքը հասնողի մերը։ Այնուհետև Աբաջյանը հանում է իր մոտ մնացած վերջին նռնակը եւ իր հետ միասին պայթեցնում իրեն բավականաչափ մոտեցած մի քանի ադրբեջանցու։ Ռոբերտ Աբաջյանը ցուսաբերած բացառիկ քաջության ու արիության համար 2016 թվականի մայիսի 8-ին Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է Արցախի հերոս բարձրագույն կոչմամբ եւ ոսկե արծիվ շքանշանով։ Իսկ Քյարամ Սլոյանի անունը դարձավ հայ եւ եզդի ժողովուրդների մարտական եղբայրության նորագույն խորհրդանիշը։ Հարավում ջրականի հատվածում թշնամու նպատակն էր տանկերով դուրս գալ Արաքսի հովիտ։ Հարավային թևի ամենաանառիկ պատնեշը դարձավ 112-րդ մարտական դիրքը՝ Լալալայկա բարձունքը։ Այստեղ սերժանտ Ադամ Սահակյանն ու իր 7 զինակիցները 5 ժամ շարունակ իրենց սահմանափակ զինամթերքով կռվում էին մի քանի 100 հոգանոց էլիտար ստորաբաժանման դեմ։ Ադամը վերջին անգամ կապի դուրս եկավ ապրիլի 2-ի առավոտյան եւ զեկուցեց, որ թշնամու հատուկ ջոկատայինները արդեն ներխուժել են խրամատներ եւ մարտը ընթանում է անմիջապես դիրքի ներսում, ձեռնամարտի եւ մերձամարտի մակարդակով։ Նրանք բոլորը զոհվեցին դիրքում, մինչև վերջին փամփուշտը կրակելով։ Ադամ Սահակյանի եւ իր 7 ընկերների սխրանքը ռազմարվեստի տեսանկյունից անհավանական է։ 5 ժամ տևած անհավասար մարտի ընթացքում 8 հոգով կարողացան կասեցնել թշնամու էլիտար ստորաբաժանման առաջխաղացումը, պատճառելով նրանց շուրջ 200 հոգանոց կենթանի ուժի կորուստ։ Թշնամու այդ գրոհային խումբը փաստացի դադարեց գոյություն ունենալ որպես մարտական միավոր։ Այդ 5 ժամը թույլ տվեց ջրականի հայկական գնդին տեղակայվել ռազմաճակատի երկրորդ գծում եւ կանգնեցնել հակառակորդին։ Այն, ինչ այդ ժամերին տեղի էր ունենում թիկունքում, պատմաբանները կոչում են ազգային իմունիտետի պոռթկում։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը պատերազմի մասին առաջին զեկույցները ստացավ ինքնաթիռում ԱՄՆ-ից վերադառնալիս։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը արդեն ժամը 4:00-ին Պաշտպանության բանակի շտաբում էր։ Նրա հրահանգով քաղաքներն անցան խիստ լուսաքողարկման, անջատելով ողջ գիշերային լուսավորությունները։ Կազմակերպվեց բնակչության իրազեկումը, սակայն խուսափեցին զանգվածային տարհանումից։ Հայաստանում իշխանությունները նույնիսկ չհասցրեցին պաշտոնական մոբիլիզացիա հայտարարել։ Հայաստանի եւ Արցախի բոլոր զինկոմիսարիատների դիմաց կանգնած էին հազարավոր մարդիկ, 20 տարեկանից մինչև 60 տարեկաններ։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ, Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանը
Ստանալով առաջին տեղեկությունները թշնամու լայնածավալ հարձակման մասին, իսկույն ոտքի հանեց ողջ վարչությունը։ Արդեն ապրիլի 2-ի կեսօրին ԵԿՄ կենտրոնական շենքի մոտից շարժվեցին առաջին ավտոբուսները։ Մանվել Գրիգորյանն անձամբ էր ղեկավարում գործընթացը։ Նա առաջիններից էր, ով ժամանեց Արցախ։ Ականատեսները պատմում են, որ երբ գեներալի մեքենան եւ կամավորների առաջին շարասյունը մտան Ստեփանակերտ, քաղաքում հոգեբանական վիճակը կտրուկ փոխվեց։ Այդ օրերին ավելի քան 6000 երկրապահ կամավորական ժամանեց առաջնագիծ։ Նրանց ներկայությունը երիտասարդ զինվորների թիկունքում կտրուկ փոխեց հոգեբանական վիճակը։ 5 գվարդիան եկել էր, ինչը նշանակում էր հաղթանակը մերն է լինելու։ 2016 թվականի ապրիլին Մանվել Գրիգորյանի եւ երկրապահի դերը վճռորոշ էր հասարակության համախմբման հարցում։ Նրանք ապացուցեցին, որ Հայաստանում գոյություն ունի պրոֆեսիոնալ կամավորական ռեզերվ, որը պատրաստ է ժամերի ընթացքում դառնալ կանոնավոր բանակի մի մասը։ Ապրիլի 2-ի երեկոյան անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Սերժ Սարգսյանը հնչեցրեց այն միտքը, որը դարձավ դիվանագիտական ատոմային կոճակ եւ ըստ էության սթափեցրեց բոլորին։ Միտքը հետեւյալն էր. եթե ռազմական գործողությունները շարունակվեն եւ ստանան լայնածավալ բնույթ, Հայաստանի Հանրապետությունը կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, ինչը կնշանակեր բանակցային բոլոր գործընթացների չեղարկում։ Ապրիլի 4-ին Երևանում նախագահը հրավիրեց ԵԱՀԿ անդամ երկրների դեսպաններին եւ հանձնարարեց արտաքին գործերի նախարարությանը նախապատրաստել ռազմական փոխօգնության պայմանագիր Արցախի հետ։ Սա ըստ էության վերջնագիր էր միջազգային հանրությանը։ Եթե կրակը չդադարի, տարածաշրջանում այլևս չեն լինի նախկին սահմանները։ Արցախի նախագահ Բակո Սահակյանը նույնպես հրահանգեց կապ հաստատել Մինսկի խմբի հետ եւ հայտնել, որ Արցախի պաշտպանության բանակը անցնում է հակահարձակման, կիրառելով ողջ զինանոցը։ Այս հայտարարությամբ Արցախը պատասխանատվության բեռը դնում էր Մինսկի խմբի համանախագահների վրա, փաստացի ասելով. եթե դուք չեք կարողանում ապահովել խնդրի խաղաղ կարգավորում, ապա մենք իրավունք ունենք պաշտպանվելու բոլոր հնարավոր միջոցներով։ Սա ստիպեց միջազգային հանրությանը հասկանալ, որ իրավիճակը բավականին լուրջ է։ Այդ ընթացքում Արցախի նախագահի հրամանով Պաշտպանության բանակի թիկունքային ստորաբաժանումները սկսեցին առաջնագծին մոտեցնել այն զինատեսակները, որոնք մինչ այդ պահվում էին ռեզերվում՝ Սմերջ, Տոս 1A եւ այլն։ Սա նշանակում էր, որ հայկական կողմը պատրաստ է հարվածել ոչ միայն առաջնագծին, այլև ռազմավարական թիրախներին, կայազորներին, կառավարման կենտրոններին եւ ենթակառուցվածքներին։ Տոչկա ու համակարգերը բերվեցին թիվ 1 մարտական պատրաստվածության վիճակի։ Սա այն զինատեսակն էր, որից Բաքվում ամենից շատն էին վախենում։ Միաժամանակ Պաշտպանության բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումները անցան հակագրոհի, ինչի արդյունքում հաջողվեց հետ վերադարձնել Թալիշի շուրջ գտնվող ռազմավարական նշանակության մի շարք դիրքեր։ Ապրիլի 4-ի դրությամբ թշնամու պլանը արդեն ձախողված էր։ Ադրբեջանի էլիտար Յաշմա ստորաբաժանումը կրել էր ծանր կորուստներ։ Հայկական հրետանին սկսել էր աշխատել վիրաբուժական ճշգրտությամբ, խոցելով թշնամու ռեզերվները դեռ շարժման մեջ։ Եվ որպեսզի փաստերով ցույց տանք, որ հենց Ադրբեջանն է նախաձեռնել զինադադարը, մենք առանձնացրել ենք մի քանի կարևոր փաստ։ Փաստ առաջին. ապրիլի 3-ին դեռ պատերազմի երկրորդ օրը Ադրբեջանը հայտարարեց կրակի միակողմանի դադարեցման մասին։ Սա իհարկե սուտ էր, բայց վկայում էր այն մասին, որ նրանք արդեն հասկացել էին, պլանավորված գործողությունը տապալվում է եւ պետք էր միջազգային հանրության աջակցությամբ անմիջապես դադարեցնել կրակը։ Փաստ 2. Հարձակման առաջին փուլում ներգրաված էին հիմնականում հատուկ նշանակության ստորաբաժանումներ, ովքեր պետք է ժամերի ընթացքում կոտրեին առաջնագծի դիմադրությունը, որի համար ընդամենը 2 ուղղություններով միաժամանակ գործի էին դրվել մի քանի 100 հատուկ ջոկատայիններ։ Սակայն մի քանի ժամ թեժ մարտերի արդյունքում տալով մոտ 300 զոհ ու վիրավոր, ադրբեջանցիները ետ են քաշում եւ փոխում ռազմավարությունը։ Փաստ 3. Ապրիլի 3-ի լուսաբացին հայկական հատուկ ջոկատայինների մասնակցությամբ իրականացված հակագրոհի արդյունքում
վերադարձվեցին Թալիշի մի շարք ռազմավարական նշանակության բարձունքներ, որոնք ադրբեջանական կողմը արդեն ներկայացրել էր որպես գրավված տարածքներ։ Փաստ 4. 2016 թվականի ապրիլի 4-ի լույս 5-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Նաջմեդդին Սադիկովը կապ հաստատեց Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովի հետ եւ խնդրեց միջնորդել հայկական կողմի հետ կրակը դադարեցնելու բանակցություններ սկսելու համար։ Հանդիպումը կազմակերպվեց կայծակնային արագությամբ ապրիլի 5-ի առավոտյան։ Այդ հանդիպման ընթացքում ադրբեջանական կողմը առաջարկեց անհապաղ դադարեցնել կրակը առանց որևէ նախապայմանների եւ այն դիրքերում, որտեղ տվյալ պահին գտնվում էին կողմերի զորքերը։ Միջազգային հանրությունը ցավոք կրկին սահմանափակվեց զսպվածության կոչերով, ուղղված երկու կողմերին։ Թուրքիան միակ երկիրն էր, որը պատերազմի առաջին իսկ ժամերին բացահայտ եւ միակողմանի աջակցություն հայտնեց Ադրբեջանին, հայտարարելով. «Մենք աղոթում ենք մեր ադրբեջանցի եղբայրների հաղթանակի համար»։ Մենք կորցրեցինք մոտ 800 հեկտար կամ 8 քառակուսի կիլոմետր տարածք։ Իշխանությունները հետագայում ասում էին, որ մենք կարող էինք հետ բերել այդ տարածքները, սակայն դա կպահանջեր հարյուրավոր նոր զոհեր։ Ընդհանուր առմամբ ապրիլյան քառօրյա պատերազմի ընթացքում հայկական կողմն ունեցավ շուրջ 95-ից 100 զոհ եւ մոտ 200 վիրավոր, իսկ ադրբեջանական կողմը ըստ հայկական հետախուզական եւ միջազգային անկախ փորձագիտական տվյալների ունեցավ 350-ից 500 զոհ եւ ավելի քան 1300 վիրավոր։ Սա դարձավ եւ հաղթանակ եւ դաժան դաս։ Սա Արցախյան քրոնիկան է։ Մնացեք մեզ հետ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ եթերում եւ կպարզենք, թե ինչ եղավ Ադրբեջանում եւ Հայաստանում ապրիլյան պատերազմից հետո։